Այսպես ես Հայրապետյան քնարիկն եմ։ Ես այսօր պատրաստեմ մուգիկ։ Մուգիկ պատրաստելու համար մեզ պետք է ունուկներ, սինցիպոն, նաև ուրիշ տեսակի ունուկներ, կաղինթել։ Կտոր։ Թղթից պատրաստել ենք մուգիկը մենք, որպեսզի դնենք կտորի վրա և կտրենք։ Հետո կտրենք։ Ահա, հետո կտրենք։ Եզերը կկարենք։ Ինչով, ձերքով։ Հա, ձերքով կարանք, տարի մեկինով կարանք կարենք։ Ինչով։ Հետո կտրենք։ Կկարենք։ Վերջ, մեր ուգիկի պատրաստա, կտրել ենք արդեն, հիմա կկարենք։ Մուգիկին կարեցինք, շուր տվեցինք, հիմա իրա ականջների ու գլխի մեջ կլցնենք սինձիպոն, կամ բամբակ, կարևոր չի սինձիպոն լինի, որև է ուրուցիկ մի բան։ Հապուկա չէ։ Բայք ու սաս քիտիք չունի։ Կսարք ենք եսը։ Հետ ես։ Հետեցան մինիքի։ Հատիկներ եք նանիք, նրա համար է, որ այս ենց դու այսպես խաղաս։ Այս դեղ պատրաշ չի։ Հատիկներին հակցնում եք կաղիններ։ Կարանք կաղին չհակցնենք, կարանք ուղակի ֆլոմաստերով ներկենք, ջրաներկով։ Ականջը որպեսի առանձնանա մուգիկի գլխից, մենք վերցնում ենք մի որևէ կոճակ կամ մուլունք կամ ինչ-որ, թեկուզ ուղակի ասեղով, այսպես կարում ենք։ Կարելի է ուղղակի ասեղով ամրացնել։ Իսկ մեր ականջը։ Այստեղ ամրացնում է, որպեսի թելը հետ չգնա, հա։ Եվ այստեղից այսպես ձիգ կարում ենք։ Մյուս ականջներ, ականջի ականջիկները ենք կարում։ Ականջները պատրաստ են, թաթիկները պատրաստ են, մեզ կմնա աչիկները վերանիք։ Դեմքը, հա։ Մա, գիտես, չէ շատ անում ա։ Կարում ենք քիթիկը, մուգիկի, հավասարը։ Չորանամ մոմ սիլիկոնը։ Ահա և մեր մուգիկը պատրաստ։